Բարև ձեզ, արձակուրդները հնարավորություն տվեցին ամբողջությամբ կարդալու ուսումնասիրելու հարկային օրենսգիրքը, անկեղծ ասած շփվելով կառավարության ներկայացուցիչների հետ, ովքեր օրենքը ներկայացնում էին, տպավորությունս բան իմաստ գիտակ մարդիկ են, ովքեր սիրում են այս երկիրը, փորձում են այս երկրի համար դրական բան անել, բայց երբ որ խորանում ես բերված օրենքի մեջ, տպավորություն է ձևավորվում, որ այս կառավարությունը չարի վերջի համապատասխան հերոսի նման կացինը վերցրել կանգնել է այս պետության գլխին ու այն ոլորտները, որտեղ հենց չնչին թեթևակի աճ է տեսնում, միանգամից ասում է կացինը բերեմ, ծառս կտրեմ։ Խնդիրը վերաբերվում է թե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին, IT ոլորտին և թե գյուղատեսության ոլորտում 58 միլիոնից ավելի դեպքում ավելացված արժեքի հարկով հարկելու խնդրին։ Արարատի ճանապարհին ջերմոցային տնտեսություններ են կառուցում, չգիտեմ ումն են, բայց ապրեն այդ մարդիկ, այդ տարածքները երբեք չեն մշակվել, չեն ջրվել, մարդիկ տնտեսություն են ստեղծել, այդ տնտեսությունով բարիք են ստեղծում։ Ամբողջ արարատյան դաշտավայրով մեկ կան ձկնաբուծական լճակային տնտեսություններ, որտեղ քիչ թե շատ զբաղվածություն կա։ Այսօրվա դրությամբ նման օրենք մտցնելով մենք ամբողջությամբ հարվածում ենք այս նոր զարգացող ոլորտներին, կտրելով այդ աշխատատեղերի հնարավորությունը։ Ես էլ համոզված եմ, որ այս իշխանությունը, բացի պետական բյուջեն ինքնադպատակ լծելուց, ուրիշ որևէ խնդրի ունակ չի։ Հետևաբար կոչ եմ անում, միակ հնարավորությունը, սիրելի ժողովուրդ, միակ ձեր հնարավորությունը ամսի 19-ին փողոց դուրս գալն է։ Միայն փողոց դուրս գալով ձեր մասնակցությամբ, ձեր ճշմամբ հնարավոր է, որ այս օրենքները մենք կարողանանք հետ ողորմի անել։ Շնորհակալություն։